չի կարող։ Հակալեմ, թե քին ավակեն համար ձեր դիտարկումները։ Ուրեմն այսօրվա թեման առանցքային թեմա է, եւ մենք այդ առանցքը պետք է պահենք։ Դա Մինսկի խմբի ռեստարտն է, որովհետեւ Մինսկի բանակցային գործընթացի բոլոր սկզբունքները 20 թվականի ագրեսիայից հետո մինչեւ 23 թվականի հայերի ուրեմն բռնի տեղահանումը բոլոր սկզբունքները խախտվել են։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք կա, որը Մինսկի խմբի բանակցային գործընթացի բովանդակությունը մենք պետք է դարձնենք իրականությանը մոտիկ։ Այն է, որ Մինսկի խմբը երբ որ ձևավորվեց Արցախի հարցի հետ կապված, եւ այն ժամանակ արդեն որոշ դրույթներ շրջանցվեցին, դա ցեղասպանության հարցն է։ Մենք ի վերջո պետք է հասկանանք, որ Արցախի հարցը հայոց հարցի մաս է, եւ դա ցեղասպանության հարցի մի մաս է, որ այնինչ որ 91 թվականին Բաքուն չկարողացավ լղիմում իրականացնել, իրականացնել 23 թվականի սեպտեմբերին եւ հասավ վերջնարդյունքի, ցեղասպանելով հայաթափեց Արցախը, Արցախի փոքր բեկորը։ Մեծ Արցախը ինքը կարողացել էր 21 թվականից հետո գարտմանով, այնտեղ տեսակ շրջաններով, քարվաճառով եւ այլը Շահումյանով հայաթափել։ Այսինքն Մինսկի խումբը, եթե մենք ռեստարտ չենք տալիս, մենք ընդհանուր առմամբ հայոց հարցը փակելու ենք, որովհետեւ այս բլոկ Հայաստանի ուրեմն հայությունն էլ կցեղասպանվի ու կվերանա։ Մինսկի խմբը ինչով է կարևոր։ Առաջինը, որովհետև իրավական դաշտում մենք ունենք իրավունք մեր հայրենիքի բեկորների վերադարձի, այնտեղ ինքնուրույն ապրելու, ինքնիշխան ապրելու։ Չի կարող պատահել որևէ մարդ, անկախ նրա ազգային պատկանելությունից կամ կրոնական պատկանելությունից, իր ուրեմն լավ կյանքից հրաժարվի հանուն անկախության։ Նման բան աշխարհը փորձ չունի։ Արցախի հայը ձգտում է անկախության, ինքնիշխանության, որովհետև Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում ինքը միայն մորթվում է ու ցեղասպանվում է։ Սա է հարցը։ Եվ մենք Մինսկի խմբի այս նամակով չենք բավարարվելու։ Այստեղ մի շատ կարևոր ժողովրդը բան է ասում, ասում է՝ «Կուշ քեզ ասեմ, կուլա դու լսի»։ Այո, մենք ԱԳՆ-ին ենք մեր դիմում, կարող իրենք ընդհանրապես չարձագանքել են, բայց ես վստահաբար գիտեմ, որ հիմա այստեղ եղած դեսպանատները ունեն ինֆորմացիա, ինչի համար ենք հավաքել եւ ինչ ենք պահանջում։ Ես ա լինելու է անալիտիկ մեծ վերլուծություն եւ եզրահանգում, որ այդ պետությունները իրենց շահերի հետ էլ հարմարեցնելով հասկանան, թե հայության շահերի հետ իրենց շահերը ինչպես համադրեն։ Այսինքն նմանատիպ ակցիաները կարևոր են, պարտադիր են։ Սա հանրային դիվանագիտության կարևոր բեկոր է։ Սա մեկ, եւ երկրորդը, մենք վստահ ենք, որ հետագա մեր նամակների մեջ Մինսկի խմբի ռեստարտի հետ կապված բովանդակային փոփոխություն անպայման ենք մտցնելու։ Պետք է Մինսկի խմբի բանակցային գործընթաց մտնի մի կարևոր սկզբունք, որ զոհը չի կարող ապրել իրեն ցեղասպանող պետության սահմաններում։ Ուզում են այնտեղ անջատում հանուն փրկության լինի, թե որ սկզբունք լինի, դա էլ մենք պետք է մշակենք եւ դեմ տանք Մինսկի խմբին եւ ասենք, մենք չենք կարող մեզ մորթող համակարգի, պետական համակարգի վերահսկողության ներքո ապրել։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Մարիամ Աղաթյան։ Ադրբեջանական խսից փախստականների համագումարի համակարգով։ 168-ի հարգելի հետևողներ, նշեմ, որ Հարդգործ նախարարության մոտ էին հավաքվել Արցախահայրը, Արցախի